Kabinet, nicht das Kabinet, als dann kam Kowkaski in Mass. Kowkaski, ja, das sind schon zusammen ja Basmazan, in Tanakan, in Usakan, in Schari, es haben wir nicht immer dann was, ich gebe in Zeige, da wo da wo es liegt, ich war auch, ich war auch, ich war auch, ich war auch, ich war Ես ուզում եմ ավելի առաջ գնամ, չկանեմ այն տեղեկությունների հրավորի հետ դուք երեկ ծանոթ եք։ Ուղղակի երկու խոսքը ուզում եմ ասեմ դեռ 2003 թվականի 150-ից ավել փորձագետներ աշխատեցին 6 երկրներից, որոնք կազմում են Կովկասի երկու տարածաշրջանը, և կազմեցին այդ տարածաշրջանի համապատասխան պլանը։ Հիմնականը դա վերաբերվում է իհարկե Էկոնետի ստեղծմանը, կտանգված տեսակների պահպանությանը և այլ այլ հարցերին։ Ինչպես գիտեք, Հայաստանում 3500-ից ավել տեսակի անկավոր բույսեր կան, 124 տեսակը, որոնցից մենակ հանդիպում են Հայաստանում, այսինքն էնդեմիկ են, և ընդհանուր ֆլորայի 675 տեսակներ դրանցված են Հայաստանի կարմիրտեսում իրոք սարսալով հաստ է, և մարդիկ, ովքեր պատանում են, որ դրող կարմիր գիրկ է, դա իրաք է ինչ-որ չապով անոթալի հարց է կանում գնալով կարմիր գիրկը մեծացել։ Ինչ վերաբերում է պահանում այս լգալներին, 1700-1500 տեսակի կենթանիներ, որից 536-ը փոխնաշրջավոր, 133 տեսակը գրանցված են Հայաստանի կարմիր դրքում, Եվ ամբողջական կենթանիներից 155 տեսակն են գրանցված այս որքան երկրում։ Այս քարտեզը ես ուզում եմ ձեզ դուրս տամ, որտեղ մենք տեղադրել ենք Հայաստանի բույսերի և կենթանիների էնդեմիկ և ընդհանուր տեսակների տարածումը։ Եվ ըստ այդ քարտեզի փաստորեն մշակվել է այն հիմնական բնապահպանական առումով, պահպանության առումով տարածքները, առաջնային պահպանության տարածքներ են կոչվում, և այն միջանցները, որոնք պետք է գործեն որպես կենթանիների միգրացիաների ուղիներ։ Ինչն է այսօր խնդիրը, կներեք, որ անգլերեն, քանի որ հայերեն ձեզ մեծ է ու չէ տեղավորվում այս բաների մեջ, օքսիգենի։ Կենսաբախման ծանոթության խորհուստը ըստ մեզ դա հիմնական ուղղաց է, քանի որ ապրելավայրեր են տեղրադացվում, հենց նույն հանքարդյունաբերության կամ այլ պատճառների հետևանքով և ֆրագմենտացիայի իրենք տեղի ունենում իրենց ապրելավայրերի և միգրացիոն ուղիների, ինչպես նաև տեսակների պոպուլյացիաների կրճատումն է։ Դրանց պատճառները իհարկե մեզ բոլորիս հայտնի է, դա ախորենի անտախատումն է, ինֆրակառավարածքային զարգացումներն են ու ճանապարհներից համայնքը, հանքարդյունաբերությունը, նամանավանդ Հայաստանի հարավում, ինչպես գիտեք, Սյունիքի մարզը և այն քարտեզում, երբ ուշադիր նայեցեք, ամենա հարուստ են կենսաբազմազանությունով և իհարկե հանքարդյունաբերությունը ամենամեծ ուտանքն է համարվում կենսաբազմազանությանը և իրենց տեսակների ապելավայրի որոշի հետ կապված։ Եվ իհարկե գետերի և ֆոնդատարածքների ավտոտումն է, որը երկարս է հանքարդյունաբերությունից հիմնական։ Դա վրա ասում են իհարկե ապորելի հատումների վրա մենք գիտենք արդեն, որ բացի վարելակայտ օգտագործելուց նաև հիմնականում հիմա անդրավը ասում է ինդուստրիալ նպատակներ։ Տեսակների պոպուլյացիայի իհարկե կրճատումը դա հիմնական գործակալության պատճառն է, ինչ-որ չափով կենդանատեսակների առեկտուրը և ինչ-որ չափով պոպուլյացիաների փոքր խանարկելները, օրինակ հայկական ուժտոնը կամ հնձայրը։ Մենք նախկինում տալիսենք, որ ամբողջությամբ այս պատճառը, փոքերը, փոքրից ասած սոցիալ-տնտեսական իրավիճակն է, բայց այսօր եկել ենք այն եզրակացությունը, որ հիմնականում Հայաստանում անձնական ինտերեսը ավելի գերակայ քան ազգային համալայն ինտերեսը։ Դա է հիմնական այս պատճառների կողմ ընկած վիճակը, այստեղ հայերեն չեմ ուզում գտնել։ Եվ կենսաբազմազանության իհարկե հսկողությունը իրականացումը, ինչպես գիտեք,
ենք եւ մենք համոզված ենք արդենսը այսօրվա բնապահպանական դեպքերը չունի հնարավորություն առաջինը եթե ցանկություններ ունենա հնարավորություն չունի քանի որ չունի մարդկային ռեսուրսներ ֆինանսական տեխնիկական եւ այլն։ Եվ կարիքա իհարկե կառավարման եւ ստրուկտուրայի հետ հարաբերություններ այսպես որ շատ բարեկողներ իրականացնել քանի որ հասկանում եք եթե քսյունի իմաց պեսենի ծորերով սարերով ամենջով ընդամենը 3-4 հոգի տեսու չէ հսկում կամ եթե հսկում են իրան դա անհնար է նման տարածքը 3-4 հոգով իրականացնել ինչպես նաև չունեն համապատասխան թե մեքենաների միջոցներ բարելիքի եւ այլն։ Այսինքն այս հարցում մեծ բաց է եւ մեր կարծիքով նաեւ այս հարցը երևի որպես վերջին կապանք նաեւ քննարկել կարելի իրականացնել հանրային մանիտորինգ այս տեսության աշխատանքների վերաբերյալ։ Դա ինձ թվում է շատ կարևոր հարց է։ Այստեղ խոսվեց նաեւ երկրի հոսքի էկոլոգիական թողի մասին, դա կարևոր գործառույթն է հենց տեսության առաջիրակին, եթե մենք կարողանանք հետևել, այսինքն դեր լինեն ջրաչափը դեկերի վրա, կարելի տեսնել ինչքան են ջուր բազմում, ինչքան էկոլոգիական թողի ապրումով, այստեղ խոսվեց ծրտերի միգրացիան, իհարկե ասում է, այսօրվա վիճակը իհարկե պրոյեկտով ամեն ինչ լավ է, բայց որ դեմ մեզ տեղերում նամանավան այն 4 կետու համակարգերում, ամառը ջուր չկա, ծափ կետում օրինակ, մենք բազմաթիվ նկարներ ունենք, այնտեղ խոսալ ինչ որ ծրտերի միգրացիայի մասին անիմաստ է, ինչպես նաև մենք հեկերի ապրումով սկզբունքային դեմ ենք, որ այն երկու համակարգերը, որոնց խոցելին նամանավան անտառային տարածքներ, այնտեղ հեկեր մեր կարծիքով չպետք է կառուցվի։ Այստեղ այս կապտեսի վրա տեսնում եք, թե առաջնային պահպանության տարածքները ինչքանով են ծածկված ՊՏ-ներով, պահպանող տարածքներով, և տեսնում ենք, որ դրանց մոտ 30%-ն է ծածկված, մնացածը դեռ բաց է, այսինքն դեռ Հայաստանում 3 արգելով, 4 ազգային պարկ, 26 արգելով այլեր, 2 արգելոցում բնության հուշտացումներ, ընդհանուր մարգելոցը կազմում է 12.7, բայց այս թիվը նորից ոնց որ եւ անտառների կազմում է մի քիչ մտահոգության առիթ է տալի, քանի որ եթե ամեն Սևանագոճի մարգելոցը ամեն ոչ կառավարող արգելով այլերը հայաբարի կազմում, ապա ունենանք մոտավոր 7%, ասեմ, որ աշխարհում միջինը 18% է կազմում համակային պահպանող տարածքները, այսինքն դա նոր Հայաստան հետ կդնի միջին բանդ։ Սա խապտեսն է պահպանող տարածքների, և ես կարող եմ ավելի եթե հարցեր լինեն անհատական յուրաքանչյուր պահպանող տարածքների հետ ինչ խնդիրներ կան, ինչ կարելի անել, նաև սա է, թե ինչ տեսակները, որոնք գրանցված են կարմիր գրքում, պահպանվում են հատուկ պահպանվող տարածքներին, ներում հաստատ ստացվում է, որ բույսերից ընդհանեն 166-ն են, 36%-ը կենդանիներից 61%-ը վերաբերում է ոնաշարակ կենդանիներին, այսինքն դեռ անելիքներ կան հատուկ պահպանվող տարածքների զարգացման և կառավարման բարելավման։ Ինչ է հիմքում, հա, մենք իդեպ ներդրումներ ենք անում այդ պահպանող տարածքներին, առումով սկսած Կոստոլյուշի կառույց եւ Արևիկ Սանգիզուր արտիճանը պարտեր ստեղծեցին մեր ծրագրերի շնորհիվ։ Հիմա մենք աշխատում ենք փոխել օրենսդրությունը, օգիտ ասած, ինչպես գիտեք, GIZ-ը, UNDP-ն եւ WWF-ը կատարել էին բացերի հնարատուն հատուկ պահպանող տարածքների եւ համահիմնականում այդ բոլոր աշխատությունները համընկնում են իրենց այդ բացերի բացահայտումով, և այսօր ստեղծվեց անցյալ տարի մարտ ամսին աշխատանքային խումբ, ես եմ այս խմբում ընդգրկված, կային որոշ տարածայնություններ աշխատանքային խմբում, հիմնականում կապված ՊՏ-ների կառավարման, ստեղծման և կատեգորիաների հետ, ինչպես գիտեք, քննության պահպանության միջազգային միության ստանդարտներով գոյություն ունեն 6 կատեգորիա պահպանող տարածքների, և Հայաստանի օրենքում դեռ չկա 5-րդ և 6-րդ կատեգորիան։ Ինչու ենք մենք սա կարևորում։ Մեզ թվում է այս 5-րդ և 6-րդ կատեգորիան առաջինը կարող են նպաստել
միջանցքերից ներքման են, այսինքն միջանցքերը լինեն ունենան ստատուս պահպանող տարածքի, երկրորդը, օրինակ 5-րդ կատեգորիան, դա մարդու կողմից փոփոխված լանդշաֆտն է կամ մարդու կողմից տրադիցիոն օգտագործվող, մենք մտածում ենք եւ այդ առաջարկը արել ենք, որ տենտրոպարկերը նույն քաղաքային քաղաքգոտիները մտնեն պահպանող տարածքի կատեգորիայի տակ, համանման իմ կարծիքով 5-ը շատ լավ համապատասխանում է այդ առումով, եթե մենք կարողանանք սա ձեր աջակցությամբ անցկացնենք, իսկ մեր հատուկ մեր քաղաքգոտիները կունենան ինչ-որ կոլեկտիվ սրական պաշտպանության միջոց. Այսօր, եթե մենք նայենք, ոչ մի օրենք չի փակում կանաչ տարածքներ, չի փակում տենտրոպարկեր եւ այլն. Այդ առումով, չգիտեմ, սա մենք ուզում ենք անպայման այդ կանաչ տարածքներ կրկնեն պատանին կապում, նամանալով 5-րդ կամ 6-րդ այդքան էլ ցանկալի չի. Խնդիր է կան իհարկե էկոլոգիական միջավայրի ստեղծման ռեժիմի կառավարման ուղղային գոտու կամ պահպանման գոտու, հիմա մենք տեսեք, բոլորը խոսում են պահպանման գոտու մասին, Դիլիջանի, Սևանի եւ մնացածը, բայց դա մենակ խոսք է ու խնդրի վրա ոչ մի ձեւի դա չի արտահայտված, օրենքում էլ չկա, թե ուղղային գոտին գոցե կառավարվում, մեր կարծիքով ուղղային գոտին էլ պետք է հատուկ պահպանող տարածքի մաս կազմի, պետք է քարտեզագրվի եւ համապատասխան ռեժիմ պետք է տեղադրվի այդ պահպանման գոտում։ Նույնը իհարկե խնդիր կա, ինչքան մենք ծանոթ ենք տեսուչների, բարբարտների տեսուչների դիալոգների եւ պարտականությունների, այստեղ կան խնդիրներ, քան որ իրան գործում են փորձագործություն կատարողների հետ, բայց փաստորեն ստիմուլ ունեն, որ իրանք 100% իրականացնեն, քան որ իրանց փորձագործությունը իրանք մենք կամ մենակ պետք է փորձագործությունը եւ հանձնեն նրա պահպանական տեսչությանը եւ այստեղ իրանք դառնում են տեղերում պատամար փորձագործերի կամ տեղի բնակիչների, իսկ տեսչությունը իսկ արդեն գործարարն է, այս հարցերը պետք է միջոցերի կարգավորումը։ Ըստ մեզ իհարկե պետք է շարունակվի բարոպատների ցանկի ստեղծում, ինչքան շատ տարածքներ ցանկացվեն կամ մենք ավելի ապահով Հայաստան կունենանք, այսօր վիճակով դիտեք 3 պահպանող տարածքների առումով պահում են աշխատանքներ, ապուստով քնիշի նոր պահպանող տարածքների եւ Զանգեզուրի ընդլայնումը անցած շաբաթը վերադարձությունից, այն դեպ ասեմ 16 համայնքների համայնքային ավականիների հետ ենք հանդիպել, քարտեզների լանց հետ համաձայնեցնելու առումով, սահմանալին ինձ համար, որ Լեռնադոր համայնքը չտրամադրեց համարը տարած խուստով արգելավայրի, եւ ես նշեց ինք նվապետին, բայց չէ որ ձեզ մոտ այդ ուրանի ծունասիրությունն է կատարվում, լետ լավ տեղինի, որ տրամադրեք արգելավայրի, դե դեպում արդեն իրինք խնդիր ունենան ծունասիրով կավույցը, եթե դա անձրդի, բայց պաստորեն միակ համայնքներ, որը ժրտեց եւ չտրամադրեց ոչ մի տարաշատ չենչի տարածմենա դավարու շատ իրական շրտայի հապվածում, բայց մնացած 15 համայնքները իրոք սիրով հասկացան եւ կտրամադրում են տարածքները եւ բոլորն էլ խոսում են, որ իրոք թե փորձագործությունը թե ամեն ինչը միգուցե պահպանող տարածքի միջոցով կվերանան։ Եկ պահպանողական կառավարական կառավարում, այստեղ խոսվեց նաեւ ամբարների եւ ընդհանրապես երկու համակարգերի մասին, ասեմ, որ աշխարհում բաց ընդունված է դիֆոր համակարգերի ծառայություն հասկացողություն, գիտեք երևի շատ է էկոսիստեմ սերվիսից կոչվում, վերջերս Բաքվում մասնակցեցի Վրաստանում իրականացված տեխնոլոգիային հարցերին, թե որ դեպքում փորձել են այսինքն ֆինանսական ձևով պարտահայտել այդ էկո համակարգերի ծառայությունը, դա շատ հետաքրքիր աշխատանք է, ու մենք այսօրվա վիճակով սկսել ենք նման հետազոտություն կապնված ջերմուկի հետ և իհարկե կապնված այն թերամոսվալ իրականների հետ և փորձենք տեսնել ֆինանսական արտահայտությունը բերենք, թե եթե հանքը բացվի ինչ փորձների կբերի էկո համակարգի ծառայության ու այսօրվա վիճակով, եթե ջերմուկը փորձի ինչ եկամուտներ են կբերում և 50-100 տարվա կայունություն ապահովելու։ Եվ դիտեք, որ կա արդեն կայան որոշակով կայան ֆինանսավորում, հիմնականում դա Կովկասի բնության հիմնադրամն է, որը ներդրում
ընդունում են արդեն բավականին գումարներին պահպանող տարածքներ եւ շարունակվի եւ իհարկե ամենը իրենց ֆինանսավորումը կավելանա։ Այս խանակարգ, եթե հարցեր ունի, իրոք շնորհակալություն ավելի շատ մասին